հանձնաժողովի նախագահի նախկին տեղակալ Լուսինե Բադալյանը որոշում է կայացնել թողնել այդ պաշտոնը։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել տիկին Բադալյանին այդ պաշտոնում կատարած աշխատանքի համար եւ հուսալ, որ նույն տրամաբանությամբ կշարունակենք աշխատանքը արդեն որպես հանձնաժողովի անդամի որպես հանձնաժողովի անդամ եւ հաշվի առնելով, որ այդ պաշտոնը քաղաքացիական պայմանագիր խմբակցությանն է վերապահված, քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը այդ պաշտոնում առաջարկել է Ռիփսիմե Հունանյանի թեկնածությունը, ով կրկին մեր հանձնաժողովի անդամ է, բոլորդ շատ լավ ճանաչում եք։ Առաջարկում եմ, եթե տիկին Հունանյանը ասելիք ունի հանձնաժողովին եւ քանի որ նաեւ հեռարձակվում ենք մեր ժողովրդին, խոսք ասի, եթե հարցեր կլինեն նրան տանք հարցեր, եթե ելույթներ կլինեն ելույթներ ունենանք ու քվեարկենք։ Խնդրեմ տիկին Հունանյան։